Amazing turnout. My dad. Armena fastı Siyona. Narek իմենքերն է դասավանդում ամերիկյան համալսարանում եւ Նարեկի ամեն պատմի շարժի մասից Սամուելյանի Նարեկի Yesterday was very Goodbye Yerevan. Hadi bakalım.
Call me whatever you want. Good afternoon, ladies and gentlemen. Welcome to the opening ceremony of FAST headquarters. The Office of FAST is located in a very special place, Yerevan Computer Research and Development Institute, also known as Mergeran Institute. The building fits perfectly in the network of historical and modern constructions of the true Isle of Science of Yerevan.
This perfectly corresponds with FEST's mission, building an ecosystem that drives technological innovation and scientific advancement in Armenia and beyond. Բարի գալուստ, Ֆաստի գլխավոր գրասենյակի բացման արարողությանը։ Ֆաստի գրասենյակը գտնվում է շատ յուրահատուկ վայրում, Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտի, Մերգելյանի ինստիտուտի տարածքում։ Շենքը կատարելապես տեղավորվում է Երևանի գիտության այս իսկական կղզյակի պատմական եւ ժամանակակից կառույցների ցանցում տարածքում։ And for the opening speech, I want to kindly invite your FAST co-founder, member of the Board of Trustees, Mr. Ruben Patalyan. Please give a warm welcome. Thank you. Բացման խոսքով հրավիրում եմ FAST-ի համահիմնադիր հոգաբարձությունների խորհրդի անդամ պարոն Ռուբեն Պարտալյանին։ Բարի օր բոլորին, շատ ուրախ եմ ձեզ բոլորին ողջունել այս տաղավարում, որտեղ իսկապես շատ սիմվոլիկ է, որ մենք միացնում ենք մեր ամենահայտնի եւ ամենահարգալի ինստիտուտների տեղում հին սովետական միության ստեղծված արժեքները եւ գաղափարները միացնում ենք այսօրվա նոր 21-րդ դարվա ծրագիրների հետ միասին։ Դա այսօր շատ կարևոր է, որ մենք կարողանանք հիշենք եւ պահպանենք այն ինչ որ լավը մենք ունենք եւ նայենք առաջ եւ դա իրար միացնենք։ Իհարկե շենքը դա սիմվոլիկ է, շենքի մեջ պիտի մարդիկ ունեն, ամենակարևորը ես շնորհավորեմ իմ կողմից այն մարդկանց, որոնք ստեղ այսօր աշխատում են եւ ստեղծում են նոր Հայաստանը։ Ես վստահ եմ, որ այս գաղափարը նոր Հայաստանի, որի մեջ ամենակարևորը, ամենամեծ արժեք ունեցողը դա մարդն է, իր գիտելիքներով, իր արժեքներով, նելու է մեր ապագան եւ ուրիշ ապագայից չեմ տեսնում, բացի այն, որ մենք ստեղծենք մեր նոր Հայաստանը հարգելով մարդուն, կարող է մարդուն հնարավորություն իրականացնել իր երազանքները, իր մտքերը, իր պրոյեկտները, բայց ոչ թե մենակ ունենալով Հայաստանի մեջ, այլ ունենալով կապը ամբողջ աշխարհի հետ միասին։ Եվ ես շատ ուրախ եմ այստեղ ողջունել իմ մոտիկ ընկերներին եւ մոտիկ պարտներները, եկել են աշխարհից տարբեր տեղերից այսօր եւ 3+ օր անցկացնել են Հայաստանում գիտնականներ եւ իրանք անել են ամենակարևորը իրենք ստեղծել են հետաքրքրություն գիտության նկատմամբ, հետաքրքրություն նոր բան ստեղծելու նկատմամբ եւ ես վստահ եմ, որ այս առաջին քայլն է, որ մենք անում ենք այս ուղղության մեջ, դերով վստահ, որ Հայաստանի ապագան, հայ աշխարհի ապագան եւ աշխարհի ապագան միակ տարբերակը դա գիտության, կրթության եւ մշակույթի զարգացման մեջ է։ Ես ուզում եմ ողջունել բոլորին, շնորհակալություն բոլորին, որ եկել են այսօր մեր բացմանը եւ շնորհակալ Արմեն Օրիջյանի եւ իր թիմը շատ լավ շնորհակալ եւ գավաթ իրենք արել են ֆանտաստիկ գործ։ Շնորհավոր եւ հաջողություն ձեր բոլորին։ Translation will be anyway. I just want to say a few words. First of all, I'm going to everybody with this symbolic day we're meeting in a fantastic link between the past and future. The past that we need to respect and remember, because in Soviet time, this is the place where the most famous engineer mathematician was operating in Armenia. And Guy Mergelyan, by the way, not everybody knows from outside, was one of the most genius mathematicians in Soviet time, and was highly respected and the most successful person. It's not easy for him to be doing what he did here, but he achieved it. Building is one of the top first institutions in Soviet system with the computers and science. I want to say we need to respect the past, but need to look forward, and I'm very grateful to the team of the people who have been operating here. It will be critical for success because the building is useless without right people. And I'm a strong believer the future of Armenia and Armenian world is only linked with the human person who have a right, who have opportunity, who have capability, who have a desire to create, to succeed, to go forward, to build something. And I'm quite confident the success of future of us will be bright if we can continue to bring back the respect to the human and respect to the human people who really can make a difference. And I want to say thank you for all my friends and partners who've been all this year together, and now we came here for
next 3 days to discuss the conference about the science, technology, and with the young and talented scientists, with the people around the world coming to Armenia. And I strongly believe this is the only future of Armenia we can build together. And I wish success, and I will say thank you to our member journalists team doing a great job building us all in here in a very short period of time. And I'm sure it will be great success for all of us. Again, congratulations. Ladies and gentlemen, please welcome Acting Deputy Prime Minister of Armenia, Mr. Tigran Avinyan. Հարգելի հյուրեր, հարգելի գործընկերներ, տիկնայք պարոնայք, դարեր շարունակ հայերը եւ Հայաստանը եղել են նորարարությունների, գիտական առաջընթացի եւ ստեղծագործ լուծումների առաջամարտիկները։ Ladies and gentlemen, for centuries Armenia and Armenians have been champions in innovation, creation and creative solutions. Ուրախ հեռուստացույցի, օրգանական, ֆոտոքիմիայի, մագնիսառեզոնանսային շերտագրության, ավտոմատ փոխանցման տուփի, բանկոմատի հայտնագործությունները հայ գիտնականների եւ նորարարների մարդկության գիտատեխնիկական առաջընթացում ունեցած մեծ ներդրման մի քանի կարևոր օրինակներից։ Some of the important examples of the contribution of Armenians to scientific progress include the invention of the color TV, organic photochemistry, the MRT, and the automatic transmission box. Մենք հասկանում ենք, որ ժամանակակից աշխարհում որևէ երկիր չի կարող հասնել զարգացման բարձր մակարդակի եւ ապահովել իր քաղաքացիների բարեկեցությունը առանց գիտելիքների եւ տեխնոլոգիաների, ինչպես նաեւ մարդկային կապիտալի զարգացման։ We understand that in the modern world, no country can develop and achieve prosperity for its citizens without the development of science and technology and the advancement of human capital. Սա շատ ավելի արդիական է մեր պարագայում, երբ մենք հաստատում ենք բնական ռեսուրսների եւ պաշարների սահմանափակություն։ This is even more relevant for us as we have a scarcity of natural resources and reserves. Բայց ունենք անսահմանափակ գիտական միտք, որը որ ունի հետևողական զարգացման կարիք։ We have infinite scholarly thought that requires a persistent effort for development. Այս հանգամանքները հաշվի առնելով բարձր տեղեկատվական տեխնոլոգիաների ինտենսիվ զարգացումը հանդիսանում է մեր կառավարության առաջնահերթություններից մեկը։ With all of these circumstances in mind, the intensive development of high technology is among the priorities of our government. Այս պայմանությամբ աշխարհը թևակողել է այսպես կոչված չորրորդ արդյունաբերական հեղափոխության դարաշրջանը։ The world has now embarked upon the era of the so-called fourth industrial revolution. Կարող ենք վերհիշել, որ հեղափոխությունը սկսվեց գոլորշու ուժի օգտագործմամբ, երկրորդը էլեկտրաֆիկացմամբ եւ երրորդը համակարգչի եւ հեռահաղորդակցության տեխնոլոգիաների ներդրմամբ։ We can recall that the revolution began with the use of steam power, followed by electricity and electrification, and then the use of computer and information technology. Առաջին արդյունաբերական հեղափոխության առաջամարտիկը Միացյալ Թագավորությունն էր, իսկ երկրորդին եւ երրորդին ԱՄՆ-ն։ The UK was the maverick in the first revolution, and the United States was that of the second and the third revolutions. Եվ իզուր չէ, որ հենց այդ երկրները համապատասխան դարաշրջաններում դարձան առաջատար երկրներ։ There's a reason why these countries became leaders in the respective periods. Պատմության դասը այստեղ շատ հստակ է։ Այն երկրները, որոնք շուտ կկողմնորոշվեն եւ ժամանակին համահունչ կշարժվեն, կքաղեն առավելագույն օգուտները արդյունաբերական հեղափոխությունից։ The history lesson is very clear here. The countries that adapt quickly and make their way will maximize the benefit they reap from the Industrial Revolution. Չորրորդ արդյունաբերական հեղափոխությունը այսօր ներկայանում է մի շարք բեկունային տեխնոլոգիաներով, ինչպիսիք են արհեստային բանականությունը, եռաչափ տպագրությունը, բիոտեխնոլոգիան, ռոբոտաշինությունը, առարկաների ինտերնետը եւ այլն։ The fourth industrial revolution is having a breakthrough through a variety of means, such as artificial intelligence, 3D printing, biotech, robotics, and the Internet of Things.
Այս տեխնոլոգիաները հենց դրա համար էլ կոչվում են բեկումնային, որովհետև կտրուկ փոխում են երկրների համար տնտեսության կառուցվածքը եւ մարդկանց կյանքի որակը։ There's a reason why these technologies are a breakthrough, because for countries they are sharply changing the structure of economies and people's lives. Տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում ամենաարագ զարգացող ոլորտներից մեկն է, ինչը հնարավորություն է տալիս կարողություններ ստեղծել նաեւ բեկումնային տեխնոլոգիաների զարգացման առումով։ IT and high-tech are among the most rapidly developing sectors in Armenia, which enable the creation and generation of other breakthrough technologies. Մենք, ինչպես գիտեք, ունենք շատ լավ ժառանգություն ստացած խորհրդային միության տարիներից դեռևս այս ոլորտում։ As you know, we have inherited quite a lot from the Soviet period in these various sectors. Ընդհանուր առմամբ վերջին 7 տարիներին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մենք ունեցել ենք ավելի քան 26% միջին տարեկան աճ։ In the last 7 years, average annual growth in the IT sector has been around 26%. Դարձնելով այս ոլորտը տնտեսության ամենաարագ աճող ոլորտը։ Which makes this the fastest growing sector of the economy. Ունենք 800-ից ավել ընկերություններ, իսկ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում աշխատողների թիվը գերազանցում է 15,000-ը։ We have over 800 companies and the IT sector employs over 15,000 persons. Վերջին տարիներին հայտնի է դարձել Հայաստանը ոչ միայն աշխարհի առաջատար ընկերությունների, ինչպես Microsoft-ի, Synopsys-ի, VMware-ի, Cisco-ի, Oracle-ի, հայաստանյան մասնաճյուղերի առկայությամբ եւ դրանց գործունեության ծավալմամբ, այլև արդեն մեր երկրում հիմնված ընկերությունների մեծ առաջընթաց գրանցած եւ միջազգային հատերապեմ դուրս եկած Pixar-ը, Solo Learner եւ Teamable-ի շնորհիվ։ Armenia has been visible on the world map in recent years thanks to the establishment in Armenia of offices of world-famous companies like Microsoft, Synopsys, Ware, Cisco, Oracle, as well as the success of domestically created, domestically grown companies such as Pixar, Solo Learner. Եվ ինչպես արդեն նշեցի, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացումը եւ Հայաստանում գիտության դերի բարձրացումը մեզ համար առաջնահերթություն է։ As I said, the development of IT and enhancing the role of science in Armenia is one of our priorities. Մեր ռազմավարական մոտեցումը կայանում է նրանում, որ տնտեսության բոլոր ճյուղերում տեխնոլոգիաների ներդրումը եւ թվայնացումը խթանելու են այդ գործընթացը։ Our strategic approach is to promote this process by introducing technologies across the board in all the sectors of the economy. Ռազմավարության հիմնական նպատակներն են լինելու The main aims of the strategy will be as follows. տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտի կայուն զարգացման ապահովումը, Achieving sustainable development of the IT and high-tech sector, միջազգային մակարդակներում Հայաստանի բարձր տեխնոլոգիական ապրանքանիշի ձևավորումը, building a strong international high-tech image of Armenia, գիտական եւ հետազոտական արդյունքների վերածման ապահովումը արտադրանքի եւ փորձի, ensuring that the results of R&D turn into products and expertise, բարձր տեխնոլոգիական եւ ինժեներական կլաստերների ստեղծումը, creating high-tech and engineering clusters, ինչպիսին է օրինակ ինժեներական քաղաքը, որը շատ շուտով կառուցվելու է, such as the engineering city, which will very soon be built, գիտության, կրթության, արդյունաբերության, արտադրության կապի ապահովումը, ensuring a link between science education and manufacturing, մասնագետների պատրաստումը եւ վերապատրաստումը, and ensuring the education and training of personnel, եւ իհարկե ստարտափերի աջակցման նպատակով վենչուրային եւ ներդրումային ֆոնդերի ստեղծումը։ the creation of venture funds and investment funds to support startups. Մենք շատ կարևորում ենք դեռևս դպրոցական տարիքից նոր սերնդի մոտ գիտության, ռոբոտաշինության, ինժեներության նկատմամբ հետաքրքրության ձևավորելը, ինչու մեծ դեր ունի Թումո ստեղծարար կենտրոնը, Արմատ ինժեներական լաբորատորիան, պետական ճարտարագիտական համալսարանի անել լաբորատորիաները։ It's very important for us to start at a young age in schools to develop these skills in the new generation early on
including a lab for science, robotics, and engineering. And in doing this, the Tumo Center for Creative Technologies, the Armat Engineering Lab, and the Anand Lab at the State Engineering University all play a very important role. The number of such initiatives and opportunities will need to truly grow to achieve a genuine technological and scientific revolution in Armenia. Speaking of the revolution, we now will turn to FAST, Armenia's Foundation for Science and Technology. Armenia today needs a new culture and mindset, and I believe FAST can play an important role here. I'm glad to be at the opening of your headquarters, which is bringing a true revolution by combining the modern with the classical, by combining technology with nature. I'm sure that you, together with our partners, will achieve significant results in turning Armenia into a lead technological hub, thereby making a strong contribution to humanity's scientific and technological progress. I'd briefly like to touch upon the revolution that took place in April and May and point out the role of technologies therein. What happened in April and May largely depended on the technologies that were already in use at the time. To tell you that these technologies will continue to improve our life, and with the use of these technologies, we will continue paving a better way for the future generations. Thank you. Thank you, Mr. Armenian. Now I want to kindly invite FAST founding CEO, Mr. Armen Orujan. So, Deputy Prime Minister, Ministers, and the distinguished guests, ladies and gentlemen, thank you so much for being here on this very special day for us. 24 months ago, we were a dream. We were a dream in the minds, in the heads of few gentlemen. About a year ago, we were a concept. Now, in the minds, in the heads of various ladies and gentlemen. And today we're a reality. And I'm very excited to share today with you all when we go upstairs. When we go upstairs and we present what we've built together, collectively. What's the role of Foundation for Armenian Science and Technology? We're extremely, extremely ambitious people here. Our objective is to make Armenia a top 10 innovation country. That would be a global revolution, which needs to start here as an intellectual revolution. We wanted to come here, as Ruben mentioned, because of the history of Mergelian Institute. And the first person I met, Arsen, was standing right in front of us. Thank you for everything, every support that you've given us. You, and naturally the Minister of Defense, David Moroyan, for us to be here, to feel home, to
feel comfort here. When we thought about creating FAST's office, the question was, do we want to create an office or do we want to create a creative campus? We didn't know what we wanted to build. It turned into a creative campus. But more importantly, we didn't want to do something in the center. We wanted to find something that was historic, to find something that had a meaning, and to give it a life. And when we came to this building, and you'll see it shortly, in this building we only found columns. No windows, no doors, no floors, no electricity, just columns with deep history of Armenia. And that's where our inspiration began to give it a life. And when you go upstairs, pay special attention what it means for us when we say we gave this place a life. Because it's not an office that you would expect. It's not a campus what you would expect. But it's a place that lives within every individual that is in that space. It serves as a headquarters for us. It serves as a startup studio for those very innovative young men and women that have founded companies at early stage. It serves a place where young Armenian scientists are doing research work, and we're helping them by funding their PhD work, our fellows. It serves a place where we're establishing an advanced solution center, where we're going to be looking at edge-of-market solutions made in Armenia. We started as a dream, but last year we've already launched 13 initiatives. From Science and Technology Angels Network, to apprenticeship programs, to startup studios, to Infinity Labs, and many others that you will be introduced once you walk upstairs. I don't want to hold you back too long because you've been standing here listening to us. I want to end on this note, that we're here doing this incredibly important work in Armenia, but there is no way that we will be able to do it by ourselves. We're inviting every single one of you. We have many of our wonderful board of advisors who flew here from Japan, from France, from UK, from the United States, but also many of you that we haven't approached. We're a friend, we're an ally, we're open. We're open to collaborate, we're open to work with you, we're open to support you, and we're also open if you're willing to support us. Thank you. Ամիս առաջ մենք ընդհանրապես երազանք էինք մի քանի պարոնների մտքերով։ Մոտ 1 տարի առաջ մենք արդեն կոնցեպտ էինք, հայեցակարգ էինք մի քանի պարոնների եւ տիկնանց մտքերով։ Այսօր մենք իրականություն ենք։ Իրականություն ենք, երբ մենք բարձրանանք վերև, դուք մենք ձեզ կներկայացնենք, թե ինչ եք մենք կարողացել հավաքաբար այստեղ կառուցել։ Կհասնենք, թե ինչ է ֆաստի դերակատարումը։ Մենք խիստ, մենք ծայրահեղ հավակնող կառույց ենք։ Մեր խնդիրն է եւ մեր նպատակն է Հայաստանը աշխարհի 10 ամենանորարար երկրների ցանկում ներառած տեսնել եւ դա անելու համար մեզ պետք է իսկական ինտելեկտուալ հեղափոխություն։ Մենք եկանք այստեղ այս տարածքը մեր Երևանի պատմության շնորհիվ եւ տեսնում եմ հասերին ու բոլորպես ցանկանում շնորհակալություն հայտնել, քանի որ բանը այստեղ ջերմորեն ողջունեց եւ ընդունեց։ Շնորհակալ եմ նաեւ Պաշտպանության նախարար պարոն Տոնոյանին իր օժանդակության համար։ Երբ եկաք այստեղ մտածում ենք ինչպիսին լինի մեր տարածքը, դերասենյակ թե ստեղծագործական գործունեության ճամբար, եւ ընտրեցինք երկրորդը, ստեղծագործական գործունեության ճամբարը։ Գտնելով այստեղ պատմական մի բան, որի պետք է շունչ հաղորդենք, որը պետք է դարձնենք ապրող եւ շնչող տարածք։ Եվ այս շենքում, երբ նոր մուտք գործեցինք, կային միայն սյուներ, Հայաստանի պատմական ոճին համահունչ սյուներ, չկային պատուհաններ, չկային դռներ, չկար հատակ, կային ընդհանրապես սյուներ, եւ մենք
Սկսեցինք կյանք հաղորդել այդ տարածքին հիմնվելով Հայաստանի օրը պատմության վրա եւ բարձրացնել դրոմ ուշադրություն դարձրեք թե ինչպիսի տարածք ենք ստացել, որը ոչ գրասենյակ է, ոչ ստեղծագործական գործունեության ճամբար, այլ այն ավելի շատ տարածք է, որն ապրում է ներսում գտնվող յուրաքանչյուր անձի անհատի ներսում։ Սա ոչ միայն մեր գլխավոր գրասենյակն է, այլ տարածք է մեր բոլոր նորարարների համար, երիտասարդ գիտնականների եւ ասպիրանտուրայի ուսանողների համար, ովքեր այնտեղ ստանում են մեր օժանդակությունը իրենց գործունեության հետազոտությունների համար։ Մենք ցկտում ենք արդյունքում ստանալ Հայաստանում պատրաստված լուծումներ։ Այն անցյալ տարի մենք 13 նախաձեռնություններ ենք իրականացրել տեսլեսնակների, լաբորատորիաների, գիտաժողովների տեսքով։ Եվ շաբաթ երկար ձեզ սպասեցնել չեմ կա, շուտով կբարձրանանք մեր, բայց վերջին հետևանոտ է գրագուզեի ավարտել, ասելով, որ մենք անհավանական աշխատանք ենք կատարում, սակայն մենք ինքներս միայնական չենք կարող իրականացնել, դրա համար մեզ պետք է մեր խորհրդատուների խորհրդի օգնությունը, այստեղ են անձինք, ովքեր հեռուներից, ԱՄՆ-ից, Ճապոնիայից, Եվրոպայից եկել հասել են զուտ այսօրվա միջոցառմանը մասնակցելու համար։ Պետք է ասեմ, որ մենք դաշնակիցներ ենք եւ մենք պատրաստ ենք ու բաց ենք համագործակցելու, սպասում ենք օժանդակությանը եւ օժանդակենք ձեր շնորհակալություն։ Ladies and gentlemen, please welcome Acting Minister of Science and Education of the Republic of Armenia, Mr. ՈՒՂԻՂ. Շնորհակալություն, սիրելի գործընկերներ, վաստի հիմնադիրներ, հարգարժան պարոն վարչապետ, հարգելի նախարարներ, ես մեր թարգմանչին չեմ կանջի այնպես Thank you, dear colleagues, Honorable Mr. Vice Prime Minister, Ministers, Mr. Orujan, past co-founders, promise not to torture the interpreter like Mr. Orujan did. Ես շնորհավորում եմ բոլորիս այս իրադարձության կապակցությամբ։ I congratulate all of us on this event. Սա մեր գիտության տեխնոլոգիաների ոլորտում առաջիկա տարիների ընթացքում կարևոր մեկնարկներից մեկն է։ This is one of the important launches that we will be seeing in the coming years in our science and technology. Վերջի բանախոսի համար միշտ շատ հեշտ է լինում, որովհետև կարճ պետք է խոսի, բայց նաև դժվար է լինում, որովհետև ինչ-որ մի նոր բան պետք է ասի։ It's always easy to be the last speaker because you get to speak short, but then it's challenging because you have to say something new and important. Երկու բան կուզեմ առանձնացնել եւ խոսել դրա մասին։ I'd like to highlight two aspects. Երբ որ մենք մեր թիմը կրթության գիտության նախարարությունում ստանձնեց պատասխանատվություն եւ մենք ուսումնասիրում ենք ոլորտը, մեզ համար ակնհայտ դարձավ, որ այստեղ անելիքներ շատ են։ Our team assumed responsibility in the Education and Science Ministry, and we were reviewing the sector. It transpired to us that a lot remains to be done in this sector. Երբ որ ուսումնասիրում ենք նաև գիտության ոլորտը եւ այստեղ հնարավոր բարեփոխումների քայլերը, մի շարք մեզ համար առաջնահերթություններ նշեցինք։ When we were reviewing science and the potential for reform, we flagged a number of priorities for us. Եվ դրանից հետո մենք երկու ամիս հետո հանդիպեցինք մի թիմի, որը այս ոլորտում ուներ նույն նպատակն է, ինչ որ մենք ունենք, երազում էր այնպես, ինչպես մենք ենք երազում։ A few months later, we met a team that shared not only our objectives in the sector, but also our dreams. Եվ այդ օրվանից սկսած Արմենի հետ եւ Ֆաստի թիմի հետ համագործակցում ենք եւ այլևս ունենք ընդհանուր նպատակներ գիտության տեխնոլոգիաների ոլորտում նորություններ բերելու համար։ From that day on, we have been cooperating with Armen and the FAST team, and we now have shared objectives for achieving progress in science and technology. Եվ ներկայում միասին քննարկում ենք մի մեծ նախագիծ, որը հաջողության դեպքում կարծում եմ կիրականացնի երազանքը, որը պարոն Օրուջյանը նշեց, այն է Հայաստանը դարձնել 10 ամենաինովացիոն երկրներից մեկը աշխարհում։ We're together now discussing a project which, if successfully implemented, will turn into reality the ambition that Mr. Orujan pointed out of making Armenia one of the top 10 innovative countries in the world. Եվ պատահական չէ, որ մեր միջազգային գործընկերների հետ այլևս բանակցություններ վարելիս մենք խոսում ենք ոչ միայն Թումոյի մասին, մենք խոսում ենք ոչ միայն արմատ լաբորատորիաների մասին, այլ կրթական բրենդերի մասին, այլ նաև Ֆաստի նախաձեռնությունների մասին։ There's a reason why now when we negotiate with our foreign counterparts, we
point out not only Kumo and Armat and other educational projects and brands, but also FAST. Ես բարի երթեմ մաղթում FAST-ին, նրա նախաձեռնություններին, կարծում եմ, որ պետություն և մասնավոր համագործակցությունը այս շրջանակներում հաջողություն է ունենալու։ I wish FAST that its initiatives a successful journey. I believe that the public-private partnership in this area will succeed. Շնորհակալություն և բարի երթ FAST-ի մեկ շաբաթվա միջոցառման։ Thank you. A good journey through this 1 week long. Thank you, Mr. Artian. The official opening will be followed by tree planting, tour and hospitality at FAST headquarters. Following the opening ceremony of FAST headquarters, it's no accident that the Global Innovation Forum titled Engineering the Evolution will be held tomorrow. Thus, FAST concludes the Armenian Tech October. Historiական բացմանը կհաջորդի ծառատունկը, շրջագայությունը և յուրաքանչյուրը FAST-ի գլխավոր գրասենյակում։ FAST-ի գլխավոր գրասենյակի բացման արարողությունից հետո պատահական չէ, որ վաղվանից կանցկացվի նախագծելով էվոլյուցիան վերնագրված համաշխարհային նորարարական ֆորումը, որով FAST-ը կամփոփի հայաստանյան տեխնո-հոկտեմբերը։ One more time, thank you for being here, and now we can proceed to the tree planting ceremony and head to the FAST headquarters. Welcome. Մնացածները մոտենան միաժամանական։ Next to Mr. Amin. Okay. Պարոն Հարությունյան։
So these walls are actual, also living plants. They have their own irrigation system. It's got every single one. Irrigation system. So our startup community sits on both sides of this area. Okay, so here, we'll stop here for a second. As I said outside, it was only these columns. There was only columns in the middle of this facility, and there was absolutely nothing else. Everything has been made in Armenia. This fun area that you see, this has been also designed and built in Armenia. Everything here that you see, everything is custom designed, but also made in Armenia. I want to emphasize on that because it's important. We've created a whole industry on creating fun places in Armenia, and this was only the beginning. You know, our staff or our startups or our fellows, they actually work laying down, relaxing, or in any other way they want to. They're free to do it any way they desire. Today we have the fortune to see Mount Ararat in such a beautiful place. It's also telling for this place. Our staff is in these areas, our fellows and startups in this. But I also want to we've created an area not where people eat, but this is where people work and they can actually have a meal here. But then our people wanted to also speak and see every day what they're about. So I'll give you a second just to see. None of this is contribution online. This is our team coming up with what Fast Team is all about. I like this substance. We should hire. Pay attention to that specific part where the light is. And more
if the light radiator is not enough, use this button. İnan ki sadece dizayner şekli bir siz dizayner bakçıyla so we'll computational analysis are being done here. We're working with ØՒՂԻՂ, repurposing his model that he has in biotechnology and we're going to install. So this is one last section that we want to show you. This one area that I want to show you, this is a quiet area. Our staff actually can sleep here during work hours and we're totally good with this. We wanted to show you what this place looked like before we took over. Meditation.